Բարև ձեզ, ես Արմեն Ղազարյանն եմ Սյունիքից, այսօր մենք Տաթևում ենք և այսօր ես ձեզ համոզելու եմ Տաթևից դեպի հարավ, դեպի Կապան շարժվել։ Եթե դուք զբոսաշրջիկ եք և պատրաստում եք գաք Տաթև, իմացեք, որ Տաթևից հարավ շատ հետաքրքիր բաներ կան, որ արժե տեսնել։ Տուրիստական Հայաստանը հարավում Տաթևով չի վերջանում, այլ անսահման հետաքրքիր Կապան աշխարհը կա, ու ես այսօր կխոսեմ այդ Կապան աշխարհի մասին ու ցույց կտամ, թե Տաթևից ոնց շարժվել դեպի Կապան աշխարհի առաջին կետը, այդ ուղղությամբ դեպի Տանձավեր։ Որպեսզի Կապանում զարգացնեմ զբոսաշրջությունը, ես երկար մտածում եմ, թե ինչից է պետք սկսել։ Այդպեսի մի հատ միտք առաջացավ, որ պետք է Տաթևը կապել Կապանի հետ, Կապանի ամենահետաքրքիր կետի հետ խուստուպի հետ զբոսաշրջային ենթակառուցվածքով։ Եվ այդ նախագիծը ես կոչեցի Arc Bridge։ Arc Bridge-ը զբոսաշրջային արահետների, հյուրատների, ինչ-որ տուրիստական ծառայությունների մի ցանց է, որը սկսում է Տաթևից և գալիս մինչև խուստուպ։ Մենք այդ ենթակառուցվածքը կառուցելիս համագործակցում էինք տարբեր կազմակերպությունների հետ, ու դուք այստեղ տեսնում եք լեգենդների արահետի ցուցանակը, ու մեր Arc Bridge-ը դարձել է լեգենդների արահետի մի մասը։ Լեգենդների արահետը սկսում է Խնձորեսկից ու Գորիսով գալիս Տաթև ու այստեղից գնում դեպի խուստուպ։ Տաթևի վանքը գտնվում է իմ հետևում, իսկ ճանապարհը դեպի Կապան աշխարհ, որի առաջին կետը լինելու է Տանձավերը, ինքը սկսում է մի քիչ ձախից, ձախ դեպքով նայեք։ Իսկ եթե դուք դեմքով դեպի վանքն եք, այդ դեպքում մի քիչ աջ։ Այս տեսահոլովակը լինելու է Տաթև-Տանձավեր հատվածի մասին։ Իհարկե առաջ հարմար էր որպեսզի ոտով գնալ, որովհետև ինքը այդպես կիսահողային ճանապարհ էր։ Հիմա ասֆալտ է արվում և այս հատվածը հարմար է հեծանիվով գնալու համար, դա մոտ 15 կիլոմետր է, և եթե ուզում եք հեծանիվով գնալ այս հատվածը, այդ դեպքում պետք է կապվել Բագրատի հետ, եթե դուք կոմենտներում ինձ գրեք, ես ձեզ կտամ Բագրատի կոնտակտները, և դուք Տաթևից հեծանիվով կհասնեք Տանձավեր, որից հետո կարող եք շարունակել ձեր քայլարշավը։ Անկախ նրանից, թե դուք Տաթևից դեպի Տանձավեր քայլում եք, հեծանիվով եք, թե մեքենայով եք, առաջին կետը, որտեղ դուք պետք է կառնեք, դա դիտակետն է։ Դիտակետը Տաթևի վանքից մոտավորապես 600-700 մետրի վրա է, եթե ճանապարհով եք գնում, ու այստեղից այնպիսի տեսարան է բացվում դեպի Տաթևի վանքը, որ դուք ուրիշ ոչ մի տեղի չեք տեսնի։ Այժմ նրա մասին, թե ինչու պետք է այցելել Կապան աշխարհ, եթե խոսեմ էկոտուրիստների համար, թե ինչ հետաքրքրություն նրանք ունեն Կապան աշխարհում, երևի դուք չեք իմանում, բայց Կապանում են Հայաստանի ամենամեծ անտառները և Կապանում են ամենամեծ պահպանվող տարածքները։ Բացի դրանից ևս մեկ հանգամանք։ Հայկական աշխարհում կա Արարատը, ու Արարատին փոխարինող չկա, բայց կա նաև երկու սար, որ կարելի է ասել իրանք փոքր Արարատներ են այսօրվա Հայաստանում։ Դա Արագածն է հյուսիսում և խուստուպը հարավում, և դուք պետք է Տաթևից դեպի հարավ գաք, որպեսզի հասնեք, որպեսզի տեսնեք խուստուպը, անմահական խուստուպը։ Տաթևից մինչև խուստուպ կարելի է հասնել 7 կամ 8 օրում, առաջի օրը հեծանիվով մինչև Տանձավեր, իսկ հետո 6 կամ 7 օրում Տանձավերից քայլելով մինչև խուստուպ, 6 կամ 7 օր եմ ասում, որովհետև կախված է նրանից, թե դուք խուստուպ կհասնեք 1 օրում բարձրանալ իջնել, թե 2 օրում։ Տաթևից դեպի Տանձավեր դուք կարող եք նաև քայլել մի քիչ ավելի երկար ճանապարհով, Գորիսի գյուղերով, Տանձաթափով և Բարձրավանով։ Դա ընդհանուր ճանապարհը բավականին կերկարացնի, այդ դեպքում դուք Տաթևից խուստուպ կհասնեք մոտ 10 օրում, բայց այդ ժամանակ բոլոր 10 օրերը դուք ոտով կքայլեք և կզգաք մեր հայրենիքը, մեր Սյունիքը, իսկ եթե մի քիչ շտապում եք, այդ դեպքում մինչև Տանձավեր հեծանիվով, այնուհետև քայլելով։ Տաթևից դեպի Տանձավեր առաջին խաչմերուկը դա դեպի Տանձատափ գյուղը գնող ճանապարհն է, Տանձատափը և Տանձավերը իրար մեջ մի շփոթ է, Տանձավերը դա
դեպի Կապանի գյուղ է, իսկ տանձաթափը Գորիսի գյուղ։ Հեծանիվով, եթե հեծանիվով եք գնում, դուք գնում եք հիմնական ճանապարհով, իսկ եթե ոտով կարող եք ընտրել։ Կարճ ճանապարհը ուղիղ ճանապարհն է, իսկ երկար անտառներով տանձաթափ գյուղի մեջով դեպի Բարձրավանով հասնում եք Տանձավեր, ավելի երկար ճանապարհ է, բայց անտառների միջով։ Գտնվում ենք Խաչմերուկում, դեպի Քաշոնի տանող Խաչմերուկում։ Քաշոնին Հայաստանի ամենափոքրիկ գյուղն է, որտեղ ապրում է մի բնակիչ։ Նա Գորիսի գյուղերից է, իսկ հիմնական ճանապարհը Լեռնանցքից հետո շարունակվում է դեպի Կապանաշխար, դեպի Տանձավեր, այստեղից 4-5 կիլոմետր է։ Մենք հիմա գտնվում ենք Լեռնանցքում, դա Տաթևից մոտ 11 կիլոմետր դեպի Կապան է, դեպի Տանձավեր, և մինչև Տանձավեր մնում է 4-5 կիլոմետր։ Սա Տաթև և Կապան աշխարհների սահմանն է, կամ էլ որպեսզի գորիսուհիները չնեղանան, Կապան և Գորիս աշխարհների սահմանը։ Դեպի հյուսիս Տաթևն է, իսկ դեպի հարավ Կապանը։ Քամի է, միշտ այստեղ քամի է, բնական է։ Լեռնանցքից հետո բացվում են Կապան աշխարհի հետաքրքիր գեղեցիկ տեսարաններ, մեր երջանկության սարերը, մեր դրախտային սարերը։ Մենք գտնում ենք Տանձավերից 4 կիլոմետր հեռավորության վրա մոտավորապես, դուք տեսնում եք Աղվանի գյուղը, Կապան համայնքի առաջին գյուղն է, արահետը մոտով է անցնում, գտնում է Ալպիական գոտում, շատ հրաշալի բնություն է։ Աղվանիում կա հյուրատուն, Մարգարիտայի հյուրատունը, եթե ուզենաք կարող եք Մարգարիտայի մոտ մնալ, եթե ուզենաք կարող եք մի քիչ էլ առաջ շարժվել ու հասնել Տանձավեր, 3-4 կիլոմետր։ Մենք արդեն Տանձավեր գյուղում ենք ու մենք այն պլակատի մոտ ենք, որտեղից սկսվելու է մեր հաջորդ հատվածը, Տանձավեր անտառաշատ հատվածը։ Տեսահոլովակի սկզբում ես ձեզ խոստացա, որ կծանոթացնեմ Բագրատի հետ։ Բագրատը Տանձավերի ամենաակտիվ երիտասարդներից է ու եթե ուզեք Տաթևից Տանձավեր գալ հեծանիվով, կապեք Բագրատի հետ, կոմենտներում մենք կգրենք Բագրատի կոորդինատները ու կարող եք պայմանավորվել, Բագրատը հեծանիվները կբերի Տաթև ու արդեն դուք Տաթևից մինչև Տանձավեր կարող եք գալ հեծանիվներով։ Տանձավերից սկսում են արդեն Կապանի անտառները, ինչպես արդեն ասեցի, Կապանի անտառները Հայաստանի ամենամեծ անտառներն են։ Եփրատի ակունքներից դրախտը տեղափոխվել է Կապան ժամանակին, իմացեք։ Ես հիմա Արկի էկոճամփարում եմ Տանձավերում, ու դուք տեսնում եք գյուղը շրջապատող սարերը, լեռները։ Ինչ ծառայություններ կան Տանձավերում, այստեղ կարելի է քայլարշավներ անել, կարելի է խնդրել, որպեսզի ձեզ ուղեկցեն, կարելի է ձի վարձել, կա ջիպինգ, այստեղ հյուրատուն կա, կարելի է խնդրել, որպեսզի խմբի համար պատրաստեն տեղական էթնիկ կերակուրներ։ Մնացած արդեն կախված է ձեր ֆանտազիայից։ Էկոճամփարում դուք կարող եք մնալ այս փայտի տնակներում կամ կարող եք մնալ վրաններում։ Երկուսն էլ հաճելի է։ Հրաշալի տեսարան է բացվում դեպի հյուսիս-արևելք։ Նայեք, այս սարը կատարինն է ու չշփոթեք կատարի հետ։
կատարը ինքը շատ բարձր այդպես քերծոտ լերա, իսկ նա կատարինն է։ Դե շփոթելը այսպես է, էլի մեր աշխարհը սա կատարներ են ու կատարիններ։ Ուզում եմ ձեզ մի նոր դրվագ պատմել Կապանի գյուղերի նորագույն կյանքից, քանի որ հիմա երիտասարդները լավ կրթված են եւ լավ զարգացած, ու իրանք նաեւ սովորել են անօթաչու թռչող սարքեր քշել, դրոններ։ Հիմա արդեն իրանք սովորել են կովերին կառավարել դրոններով։ Երբ որ երիտասարդներ հոգնում են կովերի հետևից գնան, իրանք պարզապես իրանց հետևից դրոնն են ուղարկում ու դրոնը սկսում է քշել կովերին իրանց անհրաժեշտ ուղղությամբ։ Նայեք, թե ինչ հրաշալի բնություն է այստեղ։ Տանձավերում սկսում են Կապանի անտառները։ Տեսեք ինչ փարթամ բնություն է։ Սա մեր բնությունն է, ծաղկաշատ բնությունն է։ Կապանի, Տանձավերի դրախտային հիասքանչ, չգիտեմ, բառերը չի երիքում։ Ինքներդ նայեք, ինքներդ հիացեք։ Տաթևից հարավ այս բնության համար պետք է կա։ Այս ամենամեծ անտառների, ամենամեծ բացատների, ամենամեծ պահպանվող տարածքների, ամենամեծ մարդուն էներգիա տվող վայրերի։ Եկեք, հիացեք։ Սեղմեք լայք, բաժանորդագրվեք մեր ալիքին։